Լայֆհակ սիրողներ, այս վիդեոն ձեր համար է։ Ուրեմն շատ կեղնի չէ, Redmi թե Samsung, երբ որ կլավիատուրան կլրվի չի բացե ու իմանալով քու իսկ հեռախոսի կոդը, չես կրնա դիք մուտք գրես, որտեվ կլավիատուրա չի բացե։ Նայեք, այս Samsung-ի մոդել է նույն խնդիրը, կլավիատուրայի աշիպկա ու կոդը իմանալով հանդերձ չի բացե, որ ինքրան կրնանաս մուտք գրես։ Ինչ խենես որ տվյալներն չկորի, ինչ խենես որ կոդից բացվի։ Ուրեմն նայեք, ինչ լավ տարբերակ եմ գտել, լավ լայֆհակ կոչվածը։ Ուրեմն OTG տարբերակով կլավիատուրա իրան կզարկեք ու արդեն կլավիատուրայի վրայից ձեր ուզած կոդը կհավաքեք ու վсё։ Մեզի մնաց մենակ մտնենք настройկեքի միջից կլավիատուրան շտկենք, այ մեղավորը որն էր։ Իրան ուրիշ կլավիատուրա էին միացրել, ռադնոյ կլավիատուրան անջատվել էր, այդ իսկ պատճառով նորմալ չէր աշխատի։ Ստեղից արդեն կշտկենք, Samsung-ի ռադնոյ կլավիատուրան կմիացնենք ու արդեն սաղ կգնի իրա տեղերը։ Ինֆորմացիան մնաց իրա տեղը, հեռախոսը կոդից բացվեց, վերջում է մի ադմ նորից կանջատենք, միացնենք, փորձենք, որ արդեն կոդը նորմալ կհավաքե ու վсё։ Եթե դուրերներ դեկավ անպայման կկիսվիկ, տարածեք, լայքեք, ինչի համար շնորհակալ եմ բոլորիցդ, որ շատ ակտիվ եղաք, սպես վիդեոն շուշուտ կտեղադրեմ։ Աշխատում ենք Գյումրիում։